օգチュին բոլորին տեսանյութում լուսնային 28-րդ օրվա վերաբերյալը որը սկսվում է ապրիլի 18-ին ժամը 05:07-ից մինչև ապրիլի 19-ը ժամը 05:14-ը օրվա խորթանիշն է լոտոսը դա ծաղիկ է ես մեկ անգամ տեղադրել եմ ալիքում լուսնի 28-րդ օրվա էներգիա մաքուր է ու պայծառ ու հաջողություն է սպասվում ստեղծագործական գործերում Այսօր գեղեցիկ լուսավոր օր է։ Հաջողություն է կուղեկցի բոլոր ինարարական եւ արտադրական ոլորտներին։ Հիանալի ժամանակ է տուն կառուցելու եւ բնակարան վերանորոգելու, նաեւ մեքենան վերանորոգելու համար։ Ձգնորշության հարկավոր չէ գնալ, քանի որ առանց ձկան յետ կվերադառնাক։ Փայտագործների համար նույնպես անբարենպաստ է։ 28-րդ լուսնային օրը կյանքը մեզ նաեւ դասեր է տալիս, որոնք պետք է շատ ուշադիր վերաբերվենք։ Օրինակ, եթե դուք բավարար գումար չունեք, ça կարող է ցույց տալ, որ դուք չեքանում այն, ինչ սիրում եք, եւ չեքանում ձեր աշխատանքը։ Ժամանակն է լսել ձեր հոգու ձայնը։ Եթե այն լսեք, այն կուղի ձեր ճիշտը։ 28-ի լուսնային օրը այս ամսվա վերջին բարենպաստ օրերից մեկն է։ Պահպանեք լավ տրամադրություն եւ որքան հնարավոր է յեղեք ուրախ։ Այսօր չի կարելի միջատների սپانել եւ ծառեր կտրել։ Լավ օր եբույսերտ անցելու համար որը բայինը պաստ է ամեն ինչ սկսելու համար նա միշտ հաջողություն է ելում բիզնեսում ովքեր ցանկար են ցանկանում գնալ, ապա համարձակորեն գնացեք եթե ցանկանում եք կարիերայի աճի կամ մեկ այլ գործերով զբաղվել փոխել ձեր մասնագիտությունը գործունեությունը ապա այս օրը հիանալի է դրա համար այս օրը բայինը պաստ է բիզնեսով զբաղվելու պատասխանատու որոշումներ կայացնելու պլանագրեր քնքելու համար Կարող եք ցանկացած գործարք կնքել, բանակցել, աշխատել արժեթղթերով եւ գումարներով։ Ձեր դե հանդից անցկացրեք բնության գրկում։ Այսօր անհրաժեշտ է վերահսկել արյան ճնշումը եւ հոգ տանել ձեր գլխի մասին։ Աշխատեք ճիշտ ընդունել բոլոր իրադարձությունները, որոնք տեղի կունենան այսօր։ Ձեր ամբողջ ապագան կախված կլինի նրանից։ Առողջություն։ Ուշադրություն դարձրեք ոթքերին, ձերքերին, հատկապես մատերին, վահանաձև գեղձին։ Այս օրգանների վիրահատություն չի կարելի, իսկ ուրիշ օրգաններին կարելի է։ Այսօրվա սկսված հիվանդությունը արագ կանցնի առանց բարդությունների։ Ցանկալի է սննդակարգից բացառել միսն ու մրգերը։ Այսօր ավելի լավ է ուտել բուսական ցակում ունեցող սնուն։ Կարող եք պիդիկյուր եւ մանիկյուր անել։ Հիպերտոնիայով տարապող մարդիկ պետք է ուշադրություն դարձան իրենց առողջությանը։ Շատ կարևոր է հոգ տանել ձեր տեսողության մասին, ավելի քիչ նստեք համակարգչի մոտ եւ հերրոստացյստ դիտեք։ Պայծառ լույսն անցանկալի է։ Լավ որ է սպորտով զբաղվելու համար։ 28-րդ լուսնային օրը բարին է ապտե բիզնեսով զբաղվելու, պատասխանատու որոշումներ կայացնելու, պայմանագրեր քնքելու համար։ Ֆինանսական գործարքների եւ պայմանագրերի իրականացում, անշարժ գույքի եւ առեվտրի ոլորտներում։ Բացի այդ, նախնինում կնքված գործարքները կարող են արդյունք բերել։ Բայց դրա մասին ի՞նչ պետք է հիթենք բոլորին։ Ձեր հաջողությամբ կարող եք ուրախանալ միայն վստահելի ընկերների և մատերիմների շրջապատում։ Ինչել որ պատահի, մնացեք հանգիստ և բարեհոգի։ Այսօր դուք պետք է դանդաղ աշխատեք, բայց չպետք է յենթարկվեք ծุลության։ Զբաղվեք ֆինանսական և անշարժ գույքի հարցերով։ Եթե բաժքեր ունեք, որոնք դեռ չեք հասցրել մարել, որո՞նք ֆինանսական գործարքներ մի կատարեք։ Դրանք կորցնելու վտանգ կա։ Նոյեմբերի 28-րդ օրը շատ բարինը պատ է բիզնեսի եւ կարիերայի համար։ Բոլոր ֆինանսական գործերը կհաջողվեն անհավանական հաջողությամբ, հատկապես դրական պատուգներ կտան նոյեմբերի ցիկլի սկզբում կնքված պայմանագրերն ու գործարքները։ Այս օր հիանալի օր է ժամադրության եւ ռոմանտիկ հարաբերությունների համար։ Հատկապես եթե դա առաջին ժամադրությունն է։ Եթե որոշել եք ամուսնանալ, ուրեմն իմացեք որ 28-րդ լուսնային օրը դրա համար ամենահաջող շրջանն է։ Քանի որ այս լուսնային օրը ստեղծված ընտանիքը ըստ հաշտապ պես ընթարկվելու է ցնողների ազդեցությանը, ովքեր կփորձեն վերապոխել նորապսակների կյանքը, այնպես ինչպես իրենք են ցանկանում։ Ինչի իհարկե կհանգեցնի ամուսնալուծության։ Բայց եթե այնուամենայնիվ որոշել է կօինականացնել, ձեր հարաբերությունները ապա խորդ հետ բում հարսանիքը նշել մտերիմ ու վսահելի մարդկան շրջապատում համեստ կերպով նման ամստոցները ցանկալի է, է կյանքի զգալի փորձ ունեցող հասուն զույգերի համար եթե որոշել եք փոխել ձեր կյանքը ապա այս օրը անպայման պետք է սանրված կանեք ձեր սանրվածքը պարզապես կհմայի ձեր շճապատովներին նրանք կնկատեն ձեր փոփոխությունը որոշ մարդկանց մոտ սանրվածքը կարող է կռիվ հրահրել եթե գիտեք որ ձեր մազերը կտրելուց ձեր հետ կարող է վիճել օինակ դերամուսինա կամ թեկուս կինը ապա ռիսկի մեջ է մի մեկ 28-րդ լուսնային օրը մին երկեք ձեր mazer-ը միայն արմատները կարող եք ներկել ովքեր կհղիանան այսօր այդ երեխան կլինի խաղաղ եւ հանգիստ իրենք կլինեն շատ հաջողակ 28-րդ օրը ծնված երեխաները կարող են շատ տարբեր լինել նրանցից ոմանք ապրում են իրենց ոչ կանքն առած հույզերի եւ կապվածությունների իսկ ոմանք վերածվում են ալտրուիստների Ու մոձկվում են մյուսները։ Դուք երբեք աղքատության վտանգի տակ չեք գտնվի։ 28-րդ լուսնային օրվա երազները կարող են մարգարեական լինել եւ կանխատեսել ձեր ապագան։ Եվ իհարկե օրվա քարերն են ամեթիս, ակվամարին, կրիզոប្រաս, արագոնիտ եւ օպալ։